Նախաձեռնությունը վերաբերում է վարորդական իրավունքից զրկված անձանց վարորդական իրավունքի վերականգնման մոդելի փոփոխությանը։ Պիտի փաստեմ, որ թեմայի առնչությամբ բավական երկար ժամանակահատվածում մեր քաղաքացիները բարձրաձայնել են այս հարցը, ընդ որում թեման նաև հաղորդակցվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ։ Վստահ եմ, տեղյակ եք, որ փորձել ենք համատեղ դուրս բերել բալանսավորված որևէ լուծում այս տեսանկյունից և ըստ էության նախագիծը միտված է այդ լուծման իրացմանը։ Այս պահի դրությամբ ինչ իրավիճակ ունենք և հետո անդրադառնամ մոդելի փոփոխությանը։ Ներկայում վարելու իրավունքի զրկման ժամկետի ավարտից հետո վերականգնումն իրականացվում է քննությունների միջոցով, ընդ որում անկախ նրանից, թե զրկումն առաջին անգամ է կիրառվել, թե ոչ, և երբ որ մենք դիտարկում ենք նաև միջազգային փորձը այս տեսանկյունից, միջազգային փորձում թե զրկման իրավիճակներում, թե տրամադրման իրավիճակներում տարբեր հանգամանքներ են հաշվի առնում, որպեսզի ավելի շատ կենտրոնացումը լինի վարորդի վարքագծի վրա, վարքագծի գնահատման և դրա փոփոխության վրա, և այս պայմաններում կիրառվում են, օրինակ, վարելու իրավունքից զրկված անձանց լրացուցիչ դասընթացների, վերապատրաստումների, վարվող տրանսպորտային միջոցներում ալկոփականների տեղադրման կամ սահմանափակ հնարավորություններով փորձաշրջանի սահմանման և այլ ընթացակարգեր, և հաշվի առնելով կիրառելիության հնարավորությունները, առաջարկվում է հետևյալ մոդելը՝ ներդնել զրկման ժամկետի ավարտից հետո խիստ սահմանափակ հնարավորությամբ 6 տուգանային միավորի տրամադրման պայմաններում 1 տարի ժամկետով փորձաշրջանի ընթացակարգ։ Հիմա ավելի մանրամասն, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ։ Վարելու իրավունքի զրկման մասին ոստիկանության կողմից կայացված որոշումների ուժի մեջ մտնելուց հետո բնականաբար քաղաքացիները որպես կանոն 1 տարի ժամկետով զրկված են լինում վարորդական իրավունքից։ Այս ժամկետը չի փոփոխվում, պահպանվում է, այսինքն 1 տարի շարունակ անձինք իրավունք չունեն վարելու իրենց տրանսպորտային միջոցը։ Ժամկետը լրանալուց հետո 1 տարվա ընթացքում անձինք կարող են դիմել և վճարելով պետական տուրք, որը այս օրենսդրական նախաձեռնության շրջանակներում կազմում է 50,000 դրամ, վերականգնել իրենց իրավունքը առանց որակավորման քննությունների միայն մեկ անգամ և դրանից հետո արդեն սահմանվում է փորձաշրջան, տալով խիստ սահմանափակ թվով բալեր, որը 6 տուգանային բալային համակարգն է ըստ էության։ Իսկ երկրորդ և հաջորդ անգամ զրկվելու պայմաններում բնականաբար վերականգնման ռեժիմը բացառապես քննությունների եղանակով վերականգնումն է։ Փորձաշրջանի մասով արդեն իսկ նշեցի, ուղղակի հիշեցնեմ, որ ստանդարտ իրավիճակներում վարորդներն ունեն 13 բալային միավոր, իսկ վերականգնման պայմաններում կտրվի 6 բալային միավոր։ Մի առանձնահատկություն ևս նախատեսել ենք, որպեսզի իրականում վարքագծի վրա շեշտադրումն առավել ակնհայտ լինի։ Եթե 6 բալային միավորը սպառվում է կամ անձը այս ժամանակահատվածում զրկվում է վարորդական իրավունքից, ավտոմատ եղանակով կրկին գնում ենք զրկման եղանակին և անձը 1 տարի ժամկետով չի կարողանում վարել տրանսպորտային միջոցը, իսկ եթե ստանդարտ պայմաններով նայենք, 13 բալը սպառելու պայմաններում իրավունքը կասեցվում է, ոչ թե զրկվում է։ Այս պայմաններում շատ ավելի խիստ մեթոդաբանություն են կիրառել։ Սա հիմնական ընդհանուր մոդելն է, իհարկե ունենք անցումային դրույթ մինչև այս պահ զրկված անձանց անդրադառնալու մասով և նախատեսել ենք 20 թվականից մինչև 20 թվականի հունվարի 1-ից հետո մինչև 26 թվականի մայիս 1 ընկած ժամանակահատվածում զրկված անձանց միայն մեկ անգամ վերականգնելու հնարավորություն տալ, կրկին նույն մոդելի կիրառման պայմաններում, այսինքն համապատասխան պետական տուրքի վճարում, 13 բալի փոխարեն 6 բալի սահմանում և փորձաշրջանի ժամկետի ամրագրում։ Քանի որ հանրային տիրույթում տարբեր քննարկումներ կային այս մասով, պարոն Գրիգորյան, ուզում եմ հստակեցնել, որ որոշումը վերաբերում է բացառապես ոստիկանության կողմից վարչարարության շրջանակներում վարորդական իրավունքի զրկման դեպքերին, այսինքն որոշումը չի տարածվելու Հայաստանի Հանրապետության դատարանների կամ օտարերկրյա պետությունների իրավասու մարմինների կողմից կիրառված զրկումներին, անձին անգործունակ ճանաչելու մասին դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռի և անձի հոգեկան, թմրամիջոցների կամ հոգեմետ հոգեներգործուն նյութերի օգտագործման պայմանավորված հիվանդության վերաբերյալ կամ առողջական վիճակը օրենսդրությամբ սահմանված պայմաններին չհամապատասխանելու մասին տեղեկության հիման վրա վարելու իրավունքի դադարման դեպքերին։